asta. Cum așa ne pune să vindeam? Etițean mi l-a fit patițean amat. Ai spus că obiți vorbești să mergi în haină, ai să-i cupie la mulți cășcaga bine, vor imba să-mi fi lumea aia vies. Este un gerete bolor, nere, sau o din lumea vieții. Bolor, chetele, geargeafele. Mi-a nimic e pur, pasem ce, mănansele, arăcine. Ai ca cam hăsăm, vedeam cu angume aia asta în nihan la petițiun, cășceat aia asta. Aia asta în nihan la petițiun, unii hidroșă, zineam așa, e viu. Să e da, așa, ca și vreo e tem. Եր հիմնի մասն էր խոսքը գրում, դուք հիշում եք արգելի գործ ընկերներ, երբ խմբա գրում էին, մեր հայրենիք դշվարանները դարձրեցին մեր հայրենիք ազատ անտառ։ Ես որ եկել ենք ասել ոչ, մեր հայրենիքը դժվար հիվանդներ է, և ավելի դժվար հիվանդներ է քան այն ժամանակ։ Բայց գիտեք ինչ, այստեղ մենք մի քիչ պետք է մեզ ցավացնելով ասենք, որ մենք վախենում ենք հոսել մեր կենսագրության մասը, վախենում ենք։ Մենք բնակ ասում ենք այսպես բաժակաճառային, այսպես բանով, ոտենք այս ասում ենք մեր հերոսական պատմությունը, բայց հերոսական պատմություն։ Ովքեր մի քիչ մեր պատմության խոհարարեցին ծանոթ են, գիտեն, որ 300,000-ից 400 կիլոմետրից ավելի տարածք 20 տարիների ընթացքում դա 10% ենք թողել։ 300,000-ից ավելի կոնկրետ։ Մեր մեծերը թվում դարերի ընթացքում Խորենացի, Չարենց, Թումանյան, Իսահակյան ասել են, որ մենք դրսին չենք պարտվել, մենք պարտվել ենք մեր նենք մարդու, մեր նժդի է ասած տականքին ենք պարտվել, մենք ոչ ոքի չենք պարտվել, այսօր էլ մենք պարտվում ենք մեր մեջի տականքին, և վախենում ենք նույնիսկ ասել, թե ով է ծրել այս տականքին, հեշտ է ասել, գիտեք ընդեղ Ամերիկան, Ռուսաստան, Թուրքիա, նույնիսկ Սորոս, չէ այն մար, բախում ենք ասել, որ այս իրեն այս ռեժիմը մենք ենք ծնել, Նիկոլին է ծնել Նիկոլին, և քանի դեռ մենք չենք ասել, որ պարտավոր ենք առանց վախնալու, առանց պարազիտոսի, իմպոտենտության, ասեն թե մենք ո՞վ ենք, մենք միշտ գնալու ենք, և այս ափաչակ փոքրիկ ըստլիկ Հայաստան է կարող է չլինել, եթե մենք չհասկանանք, որ մենք ենք տապալում այս անունը։ Հիմա եկել ենք այսպեսին ինչ-որ բան դրեցի, գիտեք, լավ բան է։ Բայց չեմ կարող ամենս դրամադրել։ Նայեք, երկրորդ կետը, Հայաստանի Հանրապետությունի իշխան պետությունը, օժտված պետական իշխանության գերակայության, անկախության, լիիրավության, Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքով միայն Հայաստանի Հանրապետության Հանրապետության օրենքներ, սուտ։ Հայաստանի Հանրապետությունը այսօր մի պարզ աշխարհագրական տարածք է վերածվել, և այն գերտերությունները, որոնք խնդիր ունեն այս տարածքի, մեր տարածքում, մեր նկատմամբ կներեք քաղաքական սեփցով են զբաղվում։ Եվ մենք ես պարզ ասում եք, եկեք խնդրեք, համեցեք, որ որ ժամի կուզեք, ոնց կուզեք, կոպիտ եմ ասում, բայց սա է, քեզ շատ տեղ չեն դնում, կարծես ենք վարձ քննարկում են, քեզ բանի տեղ չեն դնում, այսօր Թուրքիան, Ռուսաստանը, Հայաստանի Արցախ հարց են քննարկում, նույնիսկ քեզ չեն ասում, որ սենց հարց են քննարկում, մենք եկել ենք ասենք, որ չէ, կոպիտի ստացում, եկել ենք ասենք, որ թաղում ես հրճատանիները, բայց վախենում եմ, որ բարում մյուսերը խոսենք մեր հերոսական անցյալի մասին, ասենք ես եկրը ինչ ես վարճապար գիրենք ընդունել։ Արցախի թեման է ընդական թեմա։ Պարզվես մենք վախենում ենք մեր ավտանակներից։ Մեր պատմությունը իսկապես գրել են դահիճները, ասենք Պետրոս Գետա դարձեր, չգիտեմ, Մելիք Շահնազարներ, Մելիք Ֆրանգուլներ, չգիտեմ ով Կամերուժան, հա՞, չէ Արթուրն ու Մասնիախոսկի մի աշխարհ, հա՞, բայց իհարկե նաև այսօրվա այս նշաձողը, որ եկել ամփոփում է, դրանք դավաճանիքներ են իր հետ կապված, որտեղ այս դավաճանը կարողացավ գլխատել կայացած պետություն, դրա հետ միասին 5000 զինվոր ավել գլխատեց, նաև արյունածոր վերքի է վերածել մեր Հայաստանը, այս փոքրիկ Հայաստանը, բայց ելի երևի արժանի են, գիտեք մենք, որ ըլը ինքը կա, արժանի է, ամենատիպիկ իր օրինակը գետադարձն է, բայց նա էլ է տարբերվում, կարող ենք իրար հետ անմատել, գետադարձը անի բանալիները 1045 թվին ազդեց մոնոմախ, Կաստատին մոնոմախին, իսկ սա էլ ինչ արեց, Ալիևին և Էրդողանին հասնեց Արցախի բանալիները, նաև 5000 զոհով, և ասեց կարող էր դա չլինել, ուղղակի իշխանությունը պահելու համար, ես պարտավոր էի զոհել տայի, որպեսզի կարողանայի ապահովել, որ տեսեք 35,000 հետ փրկեցի, այսքան զոհ տվեցի, բայց 35,000 հետ փրկեցի,
Գավառական ավտոյստությունը կարողանում է այսպես ժողովրդի էմոցիան գողանալ եւ պատճառել մեզ։ Բայց ես այդպիսի մի նմանություններ ունեմ, գիտեք, յետադարձնու բանը։ Ինքը յետադարձնել ժամանակին սրբադասեցին, ովքեր պատմությանը տեղյակին դասին։ Այս սրանը սրբադասեցին 2020-21 թվականի ընտրություններով։ Պարտված մեզ գլխատած մարդուն նորից ընտրեցին, այստեղ իրար նման։ Չեմ ուզում, ոչինչ չունեմ ասելու, ես երբեք ժողովրդին չեմ վերադրել, որտեղ ժողովրդի ճշգրիտ գնահատականը տվեց Արցախի գործարանին եւ նոյեմբերի 9-ին մտավ կառավարության շենքը, ճիշտ արեց։ Ճիշտ արեց, ինքը եթե հիշում եք այն ռեշավուր տեսքից ընդունած ասում են, ի՞նչ, վրեժ, եկել է ժողովրդի վրեժ ժամանակ, այն ես գիտեմ, որ մեր դերասան կարող է գիտել, որ այդ ռեժի տեսքով խոսի, ոնց որ ինքներ խոսում։ Բայց մենք կուլ տվեցինք, մեր ժողովրդը մաքուր է, ճիշտ է, մեր քաղաքական էլիտան ընդդիմադիր, չկարողացավ տեղ տանել հուզմունքին։ Եվ այսօր որոշ քաղաքական գործիչներ, որ մեղադրում են ժողովրդին, նրանք պետք է քաղաքականությունից ընդհանրապես դուրս գան։ Այն պահին, որ պետք էր անպայման վրընդեինք, իրենք չեն վրընդել, փախել են, թաքնվել են։ Իսկ այդ մարդիկ, ովքեր գնացել էին, վրընդում էին, այսօր բանտերում են նստած։ Եվ այլ ժողովրդի չի ոտքի չի կապում սրանց հերինանիցի։ Շատ բան չեմ ուզում ասել, աղթանակ չեն կարողանում պահել։ Արցախը աղթեցինք մենք, մեր տղաները, մեր պատգամավորները գնում հերթապահում էին դիրքերում։ Մեր հրաշալի գործընկեր Սամվելը Շահմուրադյան նույն ազնաժողովում էին Մերժան Տերունդայանի հետ միասին գնաց, հերթապահելու ժամանակ զոհվեց։ Ես ուրա պատգամավորները, Շուշիի հարցեր բարձրացնում ծեցմեն ընդմանի պատգամավորները։ Ասմես եկեք Արցախի մասին ազնաժողով ստեղծենք, ծեցմեն ընդմանի պատգամավորները, այդ շակալները։ Ցավում է, որ այդ լկտին ասում էր ընդդիմության պետ լինի, այն շատ ասցիական, Մարկս Փոխարին ուժ բան կապտա, մեկը չէ, որ թքեն դրա երեսին։ Լավ, հասկաց եմ, չկարողացա քիտը մարդին գա։ Գոնե թքեի երեսին, որ այդ խուլիգան լավը տա հասկանա, որ սա պետություն է։ Ժողովր շատ բան չունեմ ասել։ Արցախը 18 թվականից հետո Արցախը միանգամից պարզացավ, որ պետք է այլմոտված ազնի հետ տան քշնամ։ Եկել էր այդ մեկը, որ պիտի անձներ։ Իրեն աճացրել էինք մենք և տերկագնեցին նրանք, ովքեր ուզմին այս տարածաշրջանում այս արդյունքը ձեր։ Մի քիչ գոցե դրկոտ ես ստացվում խոսում, բայց չի կարող առած տերքի լինել, որովհետև գիտես ես 30 տարիների, ես հիշում եմ, ես հրճական պերիոր ես, որ շատ չեմ խոսում, ես հիշում եմ, որ 2005-ին Պետերբուրգում կազմակերպել էինք օգոստոսի 23-ին նվիրված միջոցառում, դիվանագետներից լավ հասկանում, ինչ շատ պարտ էին, գիտեք, բոլոր դիվանագիտական երկաշների ներկայ էին, որ բոլորը մեզ դիտում էին հաղթած պետության, ինտելեկտուալ պետության, ուրեմն տարածաշրջանում քաղաքական և ուրեմն ռազմական լուրջ ֆակտոր էին, գործոն էին, մեզ նայում էին պետություն, որը դերակատար է տարածաշրջանում, հասկանում եք դա ինչ է։ Պարտ էր, որ դու այդ պետության այդ ազգի ներկայացուցիչն ես, այդ ազգը ես ներկայացնում։ Հիմա որ դեպուտատ այդ խոսում ես դիվանագիտի բնոցը կախած է, լաց է լինում, որտեղ բանիտեղ չեն դնում, բանիտեղ չեն դնում։ Արցախը 18 թվականից հետո, երբ եկավ հայտարարեց Արցախը Հայաստանը եւ վերջ, դուք պետք է հիշեք, ուրեմն ադրբեջանա թուրքական տանդեմը միջազգային կառույցներում մեկ շաբաթվա ընթացքում, բոլոր միջազգային կառույցներում առաջինը բնականաբար եռանախագահությանը ասացին, երբ այն մենք էլ էինք համաձայն, որ երեք սկզբունքների շուրջ ուրեմն լուծվի Արցախի հարցը, գիտեք որոնք էին, տարածքային ամբողջականություն, ազգերի քրոշում և առանց բռնության գործադրման։ Մենք համաձայն ենք, բայց ասում տեսեք, առաջին դեպքը եկել ասում է Արցախ Հայաստանը և վերջ։ Շատ դիմնավոր բացատրեցին, որ սա ողային պահանջ է Հայաստանի կողմից Ադրբեջանի նկատմամբ։ Ոչ մի, շատ անխոցիլ էին բացատրում։ Եվ նրանք էլ հիմար չէին, թուրքական դիվանագիտությունը պրոֆեսիոնալ է։ 11 թվից սկսած Արցախի հարցը Թուրքիան է կոորդինացնում, ինքը թկած ունի թե Ադրբեջանի, թե Ղարաբաղի վրա, իրեն հետաքրքրում է թուրանական միջանցքը, Զանգեզուրի միջանցքը։ Եվ ինքը մինչև այն նժդեին չի ներում, որ կարողացավ նժդել փրկել Լեռնա Հայաստանը, այլապես արդեն 20 թվականներին արդեն պատրաստ կլինի այդ միջանցքը, բայց նրա հրաշալի բան ստացավ, և այդ օրվանից Արցախը արդեն մենք ազգում էին թուրքերի, բայց չգիտեին, որ 5000 անվեր երեխան, անվեր զինվորի հետ միասին դիտի ազնվ։ Չերկարացնեմ,
Այստեղ ասացին, իսկապես գերագույն խորհուրդը մի 4 գումար ունի պատգամավորը մի երկրի։ Մեր գերագույն խորհրդի նշանը շատ բարձր է եղել։ Ոչ թե որտեղ փելոք մարդիկ էին։ Այնտեղ քաշքշուկ կար։ Ես հիշում եմ, որ ցեղասպանություն եզրույթը տեղ գտնի հրճակագրում, թե ոչ, ես հիշում եմ, որ մի քանի օր իրար քաշքշում էին։ Ոչ թե դիվանը եկան, կես միլիոնանոց այդ հեկը 50,000 դրամով վաճառեն, թե չէ, դրա համար չէ քաշքշում։ 3 օր մեկ-մեկ ժամանոց ուղիղ եթերը եղել ինտերտապով հեռուստատեսության, քննարկում էին պետք է մտնես թե ոչ։ Իսկապես դա ինտելեկտուալ քաղաքական ճշգրիտ մարմին է։ Ես այո մի քանի գումարների պատգամավոր եղել եւ այլ եւ այլ, ես այնպես, գիտեք, կիլոմետրերով ռեգրես ապրեց մեր օրենս դրական մշակույթը։ Եվ այսօր ճիշտ է, իմ գործընկերերը ասում են, մեխակերը խոսում է գերագույն խորհրդի մասին, ոչ թե մեծ է մեծարում, այդ մարդկանց հավաքական կերպարը պետությունները ստեղծում, պետության մեջ ստորագրություններ թողում, խոսքս ավարտում եմ, ժողովուրդ ձեզ եմ դիմում, այսօր եք միտինգի, իրեն պիտի քշե, ինքը հրեշը կուլ է տվել մեր պետությունը, մեր արժանապատվությունը, ինքը գիտի, որ եթե դուրս եկան իշխանությունից, մի վայրկյան չի մնա ազատության մեջ, կամ կսատկացնեն, կամ կհայտնեն բանտում, մենք ենք մեղավոր, որ ինքը հիմա կա, որ ծծում է մեր արժանապատվությունը։ Ինձ մի երկու շաբաթ առաջ հրավիրել էին Պետերբուրգում, այնտեղ քաղաքական քննարկում կար, այդպիսի ֆորում կար, որ պետք է ես էլ գուցե Հայաստանի եւ տարածաշրջանային քաղաքը առաջացի գնա, որտեղ այդքան զարգացած չէ, որ գնամ դրսում մեր կեղտոտ սպիտակերեն, այդ քաղաքակալած սպիտակերեն դուրս անեմ, բայց որ գնամ պիտի ասեմ ինչ, որ գնամ, որ պետք է ասեմ, այս մարդը թշտամու բերել մցրել մեր պետության ննջարան եւ ասում է, տեսեք ինչ լավ գործերով է մեր թշտամու մեր ննջարանը զբաղվում։ Այսօր եկեք հանրավակի, ժամի դրեք, թե որ ժամի կփոխեք իրեն, բայց եկեք այսօր հանրավակի ժողովուրդ, մի քիչ էլ սակցականացված, չգիտեմ ինչից դուրս գա, կարողանանք ժողովրդական ճիշտ շարժումը շարունակել եւ այս մեր պետությունը, մեր հրաշալի պետությունը կարողանանք ազատել այս հրեշից։ Շնորհակալություն, կներեք, որ մի քիչ սա։